Կրկին ողջույն, սիրելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որ աննազանցան ակցիաները շարունակվում են, ունենք մի քանի հարյուր բերման ենթարկված տվյալները քիչ հետո վերապարակենք, ես արդեն խոսել եմ ոստիկանական ուժերի անապմաչափ ուժի կիրառման ապօրինությունների մասին, բայց մեր քաղաքացիները պինդեն, ամուրեն, և չնայած նման ճնշումների, բռնությունների ամբողջությամբ և ամբողջ ծավալով շարունակում են ակցիաները։ Ես հիմա լայվ եմ մտել ձեզ տեղեկացնելու, որ կես ժամ հետո Ֆրանսիայի հրապարակիչները կունենա նոր երթ, մոտակա խմբերին առաջարկում են շարժվել դեպի Ֆրանսիայի հրապարակ, կես ժամ հետո Ֆրանսիայի հրապարակից իրականացնենք իրազեկման երթ, և այսօր ժամը 19:00-ին կրկին հրավիրում ենք ձեզ Ֆրանսիայի հրապարակ հանրահավաքին։ Կարծում եմ մեր քաղաքացիները այսօր իրենց առջև դրած խնդիրը կրկին լիարժեք կատարել են, կրկին կոչ եմ անում մեր հայրենակիցներին դուրս գալ փողոց, միանալ իրենց քույրերին և եղբայրներին։ Այսօրվա արդյունքների, փակված ճանապարհների, աննազանցյան ակցիաների քանակի մասնակցող մարդկանց, ինչպես նաև մերման ենթարկված քաղաքացիների մասին տվյալները ամփոփում ենք, ավելի ուշ կներկայացնենք։ Սիրելի հայրենակիցներ, այս հենց պինդ, ամուր, կազմակերպած, աննահանջ կերպով գնալու ենք առաջ, և որևէ ոստիկանական դիրք ուշ ապօրինություն չի կարող կասեցնել մեր ժողովրդի պայքարը և ցասումը։ Մեկ անգամ ևս հիշեցնում եմ, որ կես ժամ հետո Ֆրանսիայի հրապարակից կմեկնարկի երթ, և մեր խմբերով կողոցում են կարող են միանալ սիրելի հայրենակիցներ, կրկին կոչ եմ անում միացել։ Իսկ 19:00-ին այսօր հանրահավաքում։